Հարց համար 35. Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ լրացում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պարոն Մկրտչյան։ Մեծալգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երեխաներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախորդիվ հաստատված աջակցության ծրագրերից մեկի ֆինանսավորման հարցը, համաձայն որի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցների առաջնային սպառողական ծախսերը հոգալու համար մենք նախատեսել ենք նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին տրամադրել 50,000-ական դրամ, պայմանավորված և դիմումների հիման վրա պետք է մենք այդ աջակցություն տրամադրենք, պայմանավորված արդեն իսկ ներկայացված դիմումների շահառուների թվով, այս նախագծով առաջնահերթ առաջարկում ենք հատկացնել 2 միլիարդ դրամ 40,000 շահառուի հաշվարկով։ Ես ցանկանայի նաև հիշեցնել, թե ծրագրից ովքեր կկարողանան օգտվել, ուրեմն նախ 100,000 դրամ ծրագրի շահառու միանվակ աջակցության ծրագրի շահառուները կարող են օգտվել, իսկ միջոցառումից չեն կարող օգտվել նրանք, ում բանկային հաշիվներում հոկտեմբերի 2-ի դրությամբ եղել է 2 միլիոն դրամից ավել գումար, Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրում ունեցել են հաշվառում սեպտեմբերի 19-ից առաջ, բացակայում են Հայաստանի Հանրապետությունից կամ նոյեմբերի 15-ի դրությամբ բնակվում են հյուրանոցներում և հյուրատներում։ Դրամական աջակցությունը կարևոր է նաև հիշեցնել, որ անհրաժեշտ է ուրեմն մեկ անգամի էլեկտրոնային դիմումն ունենալ, որի հիման վրա կվճարենք, իսկ վճարումներն իրականացվելու են բանկերի միջոցով, բացառապես անկանխիկ եղանակով։ Այսքանը նախագծի վերաբերյալ, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ պարոն Մկրտչյան, իսկ մեր մյուս ծրագրերի հետ կապված հումանիտար կենտրոնի գործունեության հետ կապված ինչ տեղեկություն կարող եք հայտնել, մասնավորապես բնակվարձի փոխհատուցման կամ բնակվարձի աջակցության ծրագրի 40+10-ի։ Շատ լավ, պարոն վարչապետ, մինչ այդ ասեմ, որ երեք ազգային ժողովում երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ հաստատվեց պետական կենսաթոշակների ու նպաստների մասին օրենքներում փոփոխությունների մեր ներկայացրած նախագիծը, որով մեր հայրենակիցները կարողանան արդեն իրացնել կենսաթոշակի եւ նպաստների իրենց իրավունքները սահմանված կարգով եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, ուրեմն սահմանված պայմաններին բավարարելու դեպքում, որի մասին մենք իրազեկել ենք եւ կշարունակենք իրազեկել, եւ ըստ էության եկող շաբաթվանից արդեն կսկսենք այդ գործընթացը նույնպես մեկնարկել։ Իսկ ինչ վերաբերում է 40+10,000 դրամական աջակցություններին, ասեմ, որ այս պահի դրությամբ արդեն 99,820 անձի ուրեմն վճարվել է այդ աջակցությունները։ Որ ամսվա, որ ամսվա, մի անգամվա, մեկ անգամ առաջին անգամի վճարի մասին է խոսքը։ Սա հոկտեմբեր ամսվա վճարի մասին է։ Առաջին անգամը հոկտեմբեր ամսվա։ Այո, առաջինը հոկտեմբեր, ընդ որում առանց դիմումի հիմա վրա ենք մենք վճարել, բայց ասեմ, որ դրան զուգահեռ սկսել ենք նաև դիմումներ ստանալ նոյեմբեր ամսվա վճարման համար, շուրջ 80,095 դիմում արդեն ստացել ենք եւ մի մասը մշակվել է, մի մասը դեռ մշակման փուլում է։ Մեկ այլ նախագծով մենք 1 միլիարդ դրամ էլ խնդրում ենք, որպեսզի կարողանանք արդեն սկսենք նոյեմբերի վճարումներն իրականացնել եւ միջև 20,000 հոգու կվճարենք, ուրեմն այս նախագիծը ընդունելուց հետո, եւ դրան զուգահեռ նաեւ մենք ուրեմն կներեք 20,000 հոգու ինչ կվճարենք նոյեմբեր ամսվա 40+10,000 բնակվարձ եւ կոմունալ վարձի փոխհատուցման, որտեղ հոկտեմբեր ամիսը մենք բոլորին ենք տրամադրում, իսկ նոյեմբերը պետք է արդեն ընդունենք դիմումներ, հասկանանք, թե հասցեները որտեղ են իրենք բնակվում, այնտեղ տարբեր ինֆորմացիա ենք վերցնելու, հնդածս մշակենք եւ վճարենք այս օրվա նախագծը։ Կներեք, հիշեցնեմ, որ չափանիշներ ենք սահմանում, առաջին անգամ բոլորին ենք տալիս, երկրորդ անգամից արդեն որոշակի չափանիշներով։ Այո, համաց եւ այս նախագծի հաստատման դեպքում արդեն մենք կսկսենք նոյեմբերի վճարներն էլ իրականացնել եւ զուգահեռ մյուս տվյալներն էլ վերլուծելուց եւ հաստատելուց հետո կանցնենք արդեն նրանց վճարումանը նույնպես։ Հիմա 100,000-ական դրամ վճարելու ծրագիրը ստեյության փակված է, մնում է պարզաբանենք այն հարցերը, որոնց մասին նախորդ կառավարության նիստում խոսել ենք, այսինքն 100,000-ը ավարտվեց։ Այս պահի դրությամբ
Որպեսզի չշտապենք որևէ հետևություն անելուց։ Հիմա, ուրեմն 40 պլյուս 10,000, այսինքն բնակվարձի աջակցության ծրագիրը մտել է ուժի մեջ, առաջին վճարումը, առանց պայմանի վճարումը արդեն իսկ իրականացրել ենք, նոյեմբերից մենք կսկսենք արդեն ըստ չափանիշների վճարել, հիշեցնեմ, այնտեղ չափանիշները տարբեր էին, օրինակ Հայաստանում անշարժ գույք ունեցող մեր հայրենակիցներին այդ ծրագրի 40,000-ի հատվածը չենք վճարի, բայց կոմունալ վարձերի համար անհրաժեշտ գումարը կվճարենք։ Այլ չափանիշը, գիտեք, որ մեր շատ հայրենակիցների տեղավորել ենք հյուրանոցներում եւ այլն, եւ մեր ակնկալիքն այն է, որ վարձով բնակարանի գումարը ստանալուն պես նրանք արդեն իրենք բնակարան վարձեն, եւ նրանք, ովքեր կշարունակեն մնալ այդ տարածքներում, մենք նրանց էլ չենք վճարի, եւ էլի մի քանի չափանիշներ, այսինքն սա մենք անում ենք ծրագիրը առավել հասցեական դարձնելու համար։ Հիմա այսօր մենք ընդունեցինք 50,000 պլյուս 50,000-ի ֆինանսավորման որոշումը, արդեն կսկսենք վճարել նաեւ նրանց։ Այո, մյուս իրենց դեպքում էլի դիմումով լինելու, թե մենք 50,000 դրամների պարագայում, այո, պետք է դիմումով լինի, որտեվ այնտեղ պետք է իրենք ընդվորում էստեղ էլի անձի մասին է խոսքը, ոչ թե ընտանիքի, յուրաքանչյուր անձի, երբ որ մենք պայման ենք դրել, որ պետք է համաձայնություն տա, որպեսզի բանկային հաշիվների մասին ինֆորմացիան, այսինքն հասկանանք 2 միլիոն դրամից ավել, եթե դրամական միջոցներ կա, իրենք շահառու չեն հանդիսանա, բայց դա չի նշանակում, որ իր ընտանիքի մյուս անդամների վրա կտարածվի, դա անձին է վերաբերվելու, եւ նոյեմբերից սկսած մենք բոլոր ուրեմն արդեն վճարները պետք է դիմումի հիման վրա նույն 40 պլյուս 10 իրականացնենք։ Նաև նշեմ, որ այն խնդիրը, որ 75 պլյուս եւ առաջին եւ երկրորդ կարգի հաշման դրամություն ունեցող անձին կանխիք են ստանում, հիմա արդեն էլեկտրոնային առցանց տարբերակով դիմելու պատուհանում կատեղ նախընտրելի բանկ, այսինքն այնտեղ կընտրեն բանկը, ինֆորմացիան կգնա բանկին եւ իրենք արդեն կառակեն բանկային քարտերը շահառուի հասցեով։